Երբայրներ, վստահ եմ, որ մեծ ամասան բոլորը դեր տեղյակ է, որ այսօր դրանում է հայոց հայրապետի ամենայն հայոց կաթողիկոսի գաղափարության 25-րդ ամյակը, և այս առիթով անուն մեր Սուրբ Մարիամե եկեղեցու հավատավոր համայնքի մեր որդիական սերը և խոնարհումն ենք բերում ամենայն հայոց հայրիկին, շնորհավորում նորի սրբությանը գաղափարության 25-րդ պարետարձի առիթով, աղոթում, որ տերն անսասան պահի մայրաքուրսում մեջ միացինը, որպեսզի Աստված առավել ուժ և կարողություն պարգևի հայոց հայրապետին, որպեսզի իրեն վստահված հավատքի այս նավը կարողանա իրապես հասցնել խաղաղության նավահանգիստ։ Դուք եք սիրելիներ այսօր և այսուհետ ամեն օր, ամեն անգամ աղոթեք հայոց հայրապետի համար, որպեսզի Աստված իրեն առավել շատ կյանքի երկար տարիներ պարգևի և հայրական իրողությունը մեր ու մեր եկեղեցու գլխից անպակաս լինի։ Այսօր նաև ուրախությունն է, որ տարիներ անց ի վերջո նորաբոց վերանորոգված մայրաքոր Սուրբ Մեջմիածնի մայր տաճարում առաջին անգամ լինելով հայոց հայրապետը եպիսկոպոսական ձեռնագրություն է կատարում և թեմական 6 առաջնորդներ այսօր արժանանալու են եպիսկոպոսական ձեռնագրության և ոցման հայոց հայրապետի ձեռքով։ Աղոթեք նաև սրբազան հայրերի համար, որպեսզի իրենց գավազանը միշտ ծաղկում մնա և իրենց օրհնությունը իրենց համայնքներից ու թևերից անվարդաս լինի։ Անունով և ոգով և ոգուի սրբով ամեն։ Ոչ ոք ճրակ չի վարի և կացայի տակ չի թաքցնի, կամ մահճի տակ չի դնի, այլ կդնի աշտանակի վրա, որպեսզի ովքեր մտնեն լույսը տեսնեն։ Ծածուկ ոչինչ չկա, որ չհայտնվի, ոչ էլ գաղտնի բան, որ չիմացվի և ի հայտ չկա։ Սիրելիներ, ավետարանական այս ընթերցումը օրվա պատգամը Ղուկասի ավետարանից է, որտեղ տերն ասում է, որ ճրակը չեն վառում և թաքցնում մահճակալի տակ, երկամ էր կացան փորձում շուտ տալիս վրան, այդ դնում են բարձր մի տեղ, որ բոլորը տեսնեն լույսը, և այդ լույսը տարածվի բոլորի մեջ։ Երբ ընթերցում էին այս կողերը, մտքով գնացի դեպի 90-ական թվերի մեր մանկության ցուրտ և մութ տարիները, երբ ամեն երեկո ինչ էին կանում, լամպն էին վառում, չէ, և լամպը վառելով ինչ էին կանում, մեր տան օրինակ ամենափոքր հարմար տեղը, որտեղ որ վառարանն էր դրված, խոհանոցն էր, որտեղ որ եկում, թափում, լվանում, այնտեղ էին հավաքվում, հարմար էր, սառնարանի վրա էին դնում, որ բոլորը լույսը տեսնեն և այդ լույսը բոլորին հասնի։ Բայց կարևոր մի հանգամանք կա, լամպը վառելուց առաջ ինչ էին կանում, մաքրում էին այդ ապակին, չէ, լամպի շուշեն մաքրում էին, մաքրում էին մրից, մաքրում էին կեղտից, որպեսզի այդ լույսը ավելի պայծառ, ավելի լուսավոր լիներ և սենյակն ավելի շատ լուսավոր էր։ Ոչ ոք և ոչ մեկի սրտում ու հոգում տիրոջ լույսը չի վառվի, այնքան ժամանակ մինչև այդ մարդը իր հոգին ու սիրտը մրից ու կեղտից չլվանա ու չմաքրի։ Յուրաքանչյուր մարդուց մեջ ինչքան է, որ այդ մարդը չար լինի, Աստծո լույսը կա առկայծով։ Ձեզ մի ուրիշ բան ասեմ, թերևս ասել եմ, ամենամութ սենյակում փորձեք աչքերդ բաց 15 րոպե նստեք, կամաց-կամաց կսկսեք նշմարել առարկաները, որը որտեղ որ դրված է։ Ինչու, որովհետև ոչ թե սենյակում լույս վառվեց, այլ որովհետև մարդուս հոգուն միտքն ու սիրտը ծնված օրվանից դեպի այդ լույսին ա ուղված, անկախ իրենից ինքը
Գիտակցի թե ոչ, ուզենա կամ ոչ, խավարի գործին դառնա կամ ոչ, Աստծո լույսի առկայծումը մարդու սրտում միշտ ներկա է։ Երբ որպեսզի այդ լույսը լուսավորի իրեն, իր ամբողջ անձը, իր էությունը, եւ ոչ միայն իրեն, այլ իրենից նաեւ ճառագի տիրոջ լույսը, ուրեմն մարդ պետք է մաքրի իր սիրտն ու հոգին մրից ու կեղտից, մեղքի մրից, մեղքի աղտոտվածությունից, որովհետև մեղքը գալիս է մարդուս հոգին պարունելու ու ակելու։ Երբ որ մարդ սկսում է ծխել, ինչ է տեղի ունենում իր թոքերի հետ, մուրը գալիս ծածկում է մարդու թոքերը, եւ այդ մարդու շնչառությանը սկսում խանգարել, եւ մարդը սկսում է հասալ, մարդը սկսում է անհանգիստ լինել, ինչու, որովհետև ներսի այդ լույսը սկսում է պայքարել գույնի դեմ։ Նույնքեր եւ մարդուս հոգեոր կյանքից ներս Աստծո լույսը մարդու սրտում պիտի վառեն, որպեսզի պայքարը սկսվի մրի ու մեղքի դեմ, եւ որպեսզի այդ լույսը մեր հոգու սրտից նաեւ լուսավորի բոլորին, որովհետև երբ մարդ լուսավոր գործ է անում, չի թաքցնում այն, այլ վերև է դնում աշտարակի վրա, որպեսզի բոլորը տեսնեն տիրոջից եկող այդ լույսը եւ իրեն իրեն լուսավորվեն եւ օրինակ դարձնեն։ Ծածուկ ոչ մի բան չկա, ասում է Տերը, որ չհայտնվի, ոչ էլ գաղտնի բան, որ չիմացվի եւ իհայտ չկա։ Գաղտնիքներ, գաղտնիքներ, անվերջանալի գաղտնիքներ։ Գաղտնիքներ ունեն փոքրերը, գաղտնիքներ ունեն մեծերը, գաղտնիքներ ունեն բոլորս, բայց փոքրերի գաղտնիքները միամիտ են, եւ իրենք այնքան են վստահում իրենց ընկերոջը, որ ասում են՝ գաղտնիքս քեզ հետ կտիսվեմ, մենակ խոստացի ոչ մեկին չես ասի, չէ՞։ Իսկ մեծահասակներից պարագային շատ հաճախ այդ գաղտնիքները զուլված են մեղքի հետ, եւ շատերս ամոթից է, որ չեն ցանկանում, որ այդ գաղտնիքը բացահայտվի եւ իմացվի։ Բայց Տերն ասում է, չկա գաղտնիք որևէ բան, որ չիմացվի, եւ ծածուկ մի բան, որ չիմացվի ու իհայտ չկա, եւ չիմանան որևէ մեկ։ Այս խոսքը կարծեք Երկսայլի սուր լինի, եւ ուրախություն պատճառի, եւ տկնություն բերում, ուրախություն, որովհետև եթե ինչ-որ մեկը անիրավել է մեր հանդեպ, ի վերջո պիտի ճշմարտությունը բացահայտվի, չէ՞, եւ մեր համար լավ պիտի լինի, որովհետև մենք ճիշտ էինք, ինքը սխալ, որովհետև ինքն էր մեղավորը եւ մեզ ցավ պատճառը, իսկ մյուս կողմից ցավալի եւ շատ դժվար, որովհետև մեր իսկ սրտի պահած գաղտնիքը պիտի բացահայտվի, որովհետև երբ լույսը վաղում ու աշտարակի վրա է դնում, խավարը ծնվում է, գաղտնիքը բացվում։ Խոնավ գաղտնիքում, երբ որ լույսը վառում է, ինչերն են փախնում աջուձան։ Խավարասերները, չէ՞։ Նույնքերպ եւ մեղքն։ Երբ տիրոջ լույսը վառում ես հոգումդ, այդ գաղտնիքները սկսում են փախչել, թաքնվել, մութ տեղ գնալ, որովհետեւ այդ լույսին իրեն չեն դիմում, որովհետեւ այդ լույսը հալածում է իրենց, որովհետև այդ լույսը մաղում է իրենց, ոչնչացնում իրենց։ Գաղտնի բան չկա, ասում է Տերը, որ չիմացվի։ Լավ, ի՞նչ անեմ, ո՞նց անեմ, ինչպե՞ս բարվեմ, չէ՞ որ Աստված է մեր սրտերի քննողը։ Նայեք, մինչև հետ դրանք դեպի դրախտի պատես, Ադամն ու Եվան ի՞նչ արեցին, մեղ գործեցին, եւ իրենց փակ մտքով գաղտնի պահելով ամոթից թաքնվեցին տիրոջից, բայց Տերը հոգիտեր ինչ կատարվեց։ Նաև դրախտից դուրս գալուց հետո Կայենն ինչ արեց, եղբորը ստանեց, եւ իր կարճ խելքով Աստծուն ասեց, որ ես ինչ իմանամ եղբայրս սուրա, ես ու իրա պահակը չեմ, բայց Աստված որ գիտեր, թե Կայենն ինչ արեց։ Նաև Դավիթ մարգարեի, որ սաղոսներն ա գրել ամբողջ, անարանությանը սպառվեց,
Mart spuneți, ebet martu că nocea anorinabar iren tinverțeți. El a spat ca în ce ține nicna să zice, ba ce mare. E patișe stața. Ce da vor de mi bani mersi cum tarțărați? Vor a spat și una. Ce da mi gati bani vor mersi cum pagheni? Martanțiți, el a spat și una. Amenapes, amenaghet astfaț, nelii mele merge. Isi dăra amare și fiti amene. A venit la ave mec martu arceva macen. Efta mele jamanakin lărumin, amboc martuțean arcev mele gartnică bața aitvi. Mele amotă asa arpatvi. A venit la ave kahanai arcev zungigal, e fostovanel, e toguțustanal, e șhtan hătrel merti. Când te ciștai în fața ta, Satanan mes de mic de joc. Vadă că din ochiul să te rogi nu să fim. Matrec să simt cu ochii în măriți cu ieftiți. Gahnic neriți matrec să ochii nu simte. Lăvați ai vorbisi din ochiul să vă fi. Vorbisi teră, lui stă mers să fi. Ieftin ochiul lui stă, mengi și informații. Ai soție. Եվ հավիտյանս, ամանց։